Այժմ պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյան նորերս հայտարարեց պատգամավորական մանդատից հրաժարվելու մասին, վստահեցնելով, որ իր ղեկավարած հայրենի կուսակցությունը պայքարը կշարունակի խորհրդարանից դուրս։ Սակայն ընդդիմադիր մյուս Հայաստան խմբակցության ներկայացուցիչները չեն պատրաստվում հետևել նրան, նշելով, որ խորհրդարանում շարունակելու են աշխատել իշխանություններին հեռացնելու ուղղությամբ։ Թեմայի շուրջ Ռադար Արմենիան զրուցել է պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանի հետ։ Արթուր Վանեցյանն ինչու որոշեց հրաժարվել պատգամավորական մանդատից, ով է կանգնած այս գործընթացի թիկունքում, ինչ է ուզում։ Ցանկացած ԿԳԲ-ականի և նրա ծավալած գործունեության թիկունքում կանգնած է Ռուսաստանը։ Չի բացառվում, որ որոշ ռուսական տեղային կենտրոններ ևս փորձեին հրաժարականի քայլի մեջ սեփական շահեր տեղավորել։ Վանեցյանին այլ ճատրակային պարտիայի համար են պատրաստում։ Առաջին լեվելն անձամբ հաջողությամբ անցավ, պատային վիճակ ստեղծելով նույն դաշտի մրցակիցների համար։ Իսկ ընդհանուր առմամբ գովելի է, երբ ցանկացած մարդ, նույնիսկ ԿԳԲ-ականը իր խոսքի տերն է, մարդն ասել էր կհրաժարվի և հրաժարվեց։ Հայաստանը նման պարտավորություն չունի, իսկ պատիվ ունեմը պարտավոր էր հետևել իր առաջնորդին, եթե իհարկե պատիվասվածը դատարկ հնչուն չէ քաղաքական մեր ամբողջ խավի համար։ Մանդատներից չհրաժարվելու փաստը կվկայի, որ իրենց առաջնորդի այդ քայլն էլ առնչություն չունի ասպետականության կամ բարոյականության որևէ այլ բաղադրիչի հետ, այլ ընդամենը քիչ առաջ ասածս պարտիան է, որ փորձում են հանրային գիտակցության մեջ մանիպուլացնել իբրև քաղաքական բարձր մշակույթ։ Մենք հիշում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականին զուգահեռ ԱԺ-ում իրենց պաշտոններից հրաժարվեցին նրա զինակիցներից շատերը, տեղում թողնելով միայն առնետներին։ Հիշում ենք նաև, որ խորհրդարան անցնելուց կարճ ժամանակ հետո պատիվ ունեմից մեկը թռավ և դարձավ անկախ պատգամավոր, մանիպուլատիվ ճղճիմ և բացառապես նյութապաշտական է ներկա Հայաստանի քաղաքական վարկը։ Դուք տարբեր առիթներով ասել եք, որ Ռուսաստանի դաշնությունն է այս ընդդիմությանը թելադրում, ինչ ստացավ Ռուսաստանի դաշնությունը նրանց փողոցանելով և ինչ էր ուզում ստանալ, որ չստացավ։ Հարավային Կովկասում Ռուսաստանի առանցքային խնդիրը հայ-ադրբեջանական հարաբերությունների սանձերը միանձնյայի ձեռքում պահելը, թելադրող լինելն է և արևմուտքին Արցախի հարցից հեռացնելը։ Կարծում եմ, պատերազմում հազարավոր զոհեր տալուց և հայրենիքի հսկայական հատված կորցնելուց հետո Պուտինի նոյեմբերի 9-ի իր ձեռքով չարաբաստիկ հայտարարությունը գրած լինելու խոստովանությունից հետո Շոյգուի Արցախում ռուսների և թուրքերի համատեղ օպերացիա իրականացնելու մասին վկայությունից հետո Հայաստանում այլևս ոչ ոք չի կասկածում, որ ռուսական նաև հետագա միանձնյա որոշումները լինելու են ի վնաս Հայաստանի, ինչպես 200 տարի շարունակ, և որպեսզի Հայաստանի քաղաքացիները միասնական կամքով չընդդիմանան հակահայ կիսալուծումներին, Ռուսաստանին պետք էր մեր ժողովրդի մեջ սերմանել փոխատելություն։ Երբեք այսքան ատոմացված չի եղել մեր ժողովուրդն, ինչպես այսօր։ Մավրերն արել են իրենց սև գործերը և կարող էին ժամանակավորապես տուն գնալ, մինչև հաջորդ հրահանգստանալը։ Ցանկացած պահի քաոս պայթեցնելու հիմքն արդեն ստեղծված է, և Ռուսաստանը պարբերաբար սինուսոիդով բորբոքելու է փոխատելությունը և ներազգային թշնամանքը, որպեսզի երբ ժամանակը գա, մինչև 2020 թվականը Թուրքիայի և Ադրբեջանի առջև ստանձնած պարտավորություններն ի հաշիվ Հայաստանի կատարի առանց ավելորդ դժվարությունների, դիմանալ և դիմադրել է հարկավոր։ Դիմադրություն շարժման ներկայացուցիչները մեկնել են Արցախ, որպեսզի շարունակեն թունավորել Հայաստան-Արցախ հարաբերությունները։ Արցախի իշխանություններին և բնակիչներին փորձում են տրամադրել Հայաստանի իշխանությունների դեմ, բայց նրանք որևէ բանի չեն հասնելու։ Անդրադառնալով ընդդիմադիր պատգամավորների Արցախ այցելությանը, հայկական ժամանակի հետ զրույցում ասում է քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանը։ Նրա դիտարկմամբ Ռոբերտ Քոչարյանը հրապարակային քաղաքական գործիչ չէ, նա Լևոն Տեր-Պետրոսյան չէ, Կարեն Դեմիրճյան չէ, Քոչարյանը երբեք քաղաքական տեքստ ու խոսք չի ունեցել, հրապարակային շփումն իր համար չէ, այդ պատճառով այս շարժումը ձախողվեց, քանի որ գլխավերևում ինքներ կանգնած։ Ընդդիմության առաջնորդը չի կարող Ռոբերտ Քոչարյանի նման մեկը լինել, երբևէ լսել եք, որ Քոչարյանը ծրագրային խոսք ասի, այդպիսի դեպք չի եղել երբեք։ Հարցադրմանը, եթե ընդդիմությունը մի փոքր դադար վերցներ, նոր գաղափարներով կրկին վերադառնար, ավելի ճիշտ քայլ չէր լինի, քաղաքագետը նշում է, դադարը նույնպես չէր օգնի, քանի որ մի քանի ամսում Քոչարյանը կրկին քաղաքական խոսք չէր կարողանալու ասել։ Իսկ եթե քաղաքական խոսքն ասողը Իշխան Սաղաթելյանն է, ապա ինչ դեր ունի այս ամենի մեջ Քոչարյանը։ Թող ասի, ես կապ չունեմ, թե չէ բոլորը Սաղաթելյանին մեղադրում են, որ պայքարում է Քոչարյանի վերադարձի համար, թող հայտարարի, որ ինքը չի հավակնում վերադառնալ կամ իր տղաներից որևէ մեկը հետագայում չի լինելու առաջնորդ։ Վերջինիս խոսքով, երբ Սերժ Սարգսյանն Իշխան Սաղաթելյանի
Ghenian în carcet șarjman arachnort, da Hegnian Ker. Tu este veți vorbi ce fima ce cascanum o veți șarjman arachnort. Ait Kailov Sarksian nasat, inci pe scsețic șarjume, ait pe sel pacum narek. Na ambochun tatcum tu certalis vorinca havac nuțion nerciuni, cărkin vera darnalu. Fanețian nasumer mer șarjuma arachnort ciuni. Kochariana ca nerne lasumen, menken arachnort. Serj Sarksian el hascațrez vor arachnortek, de gnațek, vercin hoskne lasek. Safariani ditarkman, Robert Kochariana cer tactunum vor țancanume vera darnal. Համարել նրան ու Սերժ Սարգսյանին այդպես էլ կողքոխիչ տեսանք։ Նկատառմանը, որ Արթուր Վանեցյանը շարժումը սկսելուց որոշ ժամանակ հետո սկսեց ավելի քիչ երևալ, հայրենի կուսակցության անդամ Արսեն Բաբայանն էլ օրեր առաջ հայտարարել էր, թե իրենք չեն էլ եղել այս պայքարում։ Հարցադրմանն ինչի հետ է կապված մեր ժումային քաղաքականությունը, Սաֆարյանն ասում է. Նրանք նույնիսկ ուժ չունեցան ընդունելու, որ մասնակի կապ ունեին 44-օրյա պատերազմի պարտության հետ։ Պատերազմի ամբողջ ելքը թողեցին իշխանությունների ուսերին։ Մեծ մարդիկ են ուժ ունենում իրենց պարտությունն ընդունելու, չնայած իրենք էլ ունեին պատճառ չմիանալու շարժմանը, մյուս կողմից ասում են՝ դուք վարկաբեկված եք, մի եկեք որպես մասովկային վերաբերվում Վանեցյանին և ՀՀԿ-ին։ Հարցին Վանեցյանի մանդատից հրաժարվելը պարտության ընդունում էր, քաղաքագետը նկատում է, սուտ է, թե Արթուր Վանեցյանն ու ՀՀԿ-ն առանձնանում են։ ՀՀԿ-ն իր թիմին պահում է խորհրդարանի ներսում, իսկ Վանեցյանին փողոցում։ Ես չեմ հավատում, որ նրանք բաժանվում են, նրանց նույնիսկ հեղափոխությունը չբաժանեց, ուր մնաց իշխան Սաղաթելյանը բաժանի։ Նրանք հասկանում են, որ արդեն պետք է պատրաստվեն հաջորդ ընտրություններին։ Փողոցային պայքարի կիզակետում էլ լինելու է Վանեցյանը, որովհետև այլ լավ կադր չունեն, կարծում է Սրուցակիցը։ Առողջապահության համաշխարհային ցանցը կապիկի ծաղիկի բռնկումը հայտարարել է համավարակ armtimes.com-ը գրում է։ Առողջապահության համաշխարհային ցանցը կապիկի ծաղիկը բռնկումը հայտարարել է համավարակ։ Այս մասին ասվում է կազմակերպության կայքում։ Կազմակերպության տվյալներով մինչ օրս 58 երկրում գրանցվել է կապիկի ծաղիկի 3417 հաստատված դեպք։ Այն արագորեն տարածվում է մի քանի մայրցամաքներում։ Կազմակերպությունը երկրներին և համաշխարհային առողջապահական մարմիններին կոչ է արել անհապաղ և արդյունավետ գործողություններ ձեռնարկել։ Բռնկումը չի դադարի առանց համաձայնեցված գլոբալ գործողությունների, նույնիսկ մահացության շատ ավելի ցածր մակարդակի դեպքում, քան ծաղիկի, եթե միջոցներ չձեռնարկվեն շարունակական տարածումը կասեցնելու համար, միլիոնավոր մարդիկ կմահանան, իսկ շատերը կկուրանան և ձեր կբերեն հաշմանդամություն, ասվում է ուղերձում։ Ընդգծվում է, որ եթե նախապես միջոցներ ձեռնարկվեն, ապա հնարավոր կլինի նվազագույն ջանքերով վերահսկել բռնկումը և կանխել իրավիճակի վատ տարածումը։ WHO-ն խորհուրդ է տալիս սկսել հանրությանը իրազեկել աշխատանքների մասին, ընդլայնել թեստավորման հասանելիությունը։ Առողջապահական ցանցը նշել է, որ մինչ այժմ դեպքերի մեծ մասը եղել են մեծահասակների մոտ, սակայն երեխաների շրջանում հիվանդության ցանկացած տարածում կհանգեցնի շատ ավելի ծանր դեպքերի և ավելի շատ մահերի։ Պաշտոնական այցով Ավստրիայում գտնվող Հայաստանի Հանրապետության արշնախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությանը հունիսի 23-ին ընդունել է Ավստրիայի Հանրապետության Դաշնային խորհրդի նախագահ Քրիստին Շվարցֆուքսը։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ ՀՀ ԱԺ նախագահը գործընկերոջ հետ զրույցում նշել է, որ վերջին տարիներին Հայաստանի և Ավստրիայի միջև քաղաքական հարթակում նկատվում է երկկողմ հարաբերությունների զարգացման դրական դինամիկա։ Տեղի են ունեցել ակտիվ փոխայցելություններ, հանդիպումներ նախագահների, վարչապետների, արտգործնախարարների մակարդակով։ Նա հավելել է, որ անհրաժեշտ է համագործակցություն հաստատել Հայաստանի խորհրդարանի և Ավստրիայի խորհրդարանի վերին պալատի միջև, քանի որ խորհրդարանական դիվանագիտությունը զգալի դեր է խաղում հայ-ավստրիական երկկողմ օրակարգի գործում, ինչպես դաշնային, այնպես էլ ապակենտրոնացված մակարդակով։